Սևազգեստ մայրերը լուր են քայլում Եռաբլուրում։ Հերթով մոտենում են բոլոր շիրիմներին, խոնարհվում։ Եռաբլուրում շատ են թարմ ծաղիկները։ Մայրերը հիշում են պատերազմի ավարտի 40-րդ օրը, երբ սոքո երթով պաշտոնյաները այստեղ եկան։ Մայրերի խոսքով պղծեցին ամենասուրբը։ Արժանապատվորեն դուք չեկաք Եռաբլուր և գնացիք։ Ես այստեղ եմ նկատում էի։ Եթե դուք պիտի այսպես անպատիվ ձևով գայիք, մտնեիք այս սուրբ միջավայրը, Եռաբլուր, և այդպես ու գնայիք, դա պատիվ ձեզ չբերեց։ Սևազգեստ կանայք ասում են, թույլ չեն տա, որ իշխանավորները հաջորդ անգամ էլ ցեխոտ ոտքերով քայլեն իրենց որդիների շիրիմների վրա։ Հետո հանդարտվում են մայրերը, խունկ ծխում որդիների գերեզմաններին։ Այս երիտասարդներ են, որոնք Թաշա հեղափոխության ժամանակ կանգնած էին վարչապետի կողքին, հա, հեղաշրջում էին կատարում, որպեսի վարչապետ։ Այս այդ երեխաներն են, չի կարա մարդ անտարբեր անցնի, ոնց կարաս շիրիմի կողքից դու անտարբեր անցնես, գաս, այդպես չի լինում։ Մայրերը 2.5 տարի անտեսված են իրենց զգում։ Նախ վիրավորվել էին, երբ կառավարությունը մարտի 1-ի զոհերի հարազատներին ավելի կարևորեց, քան պատերազմում որդի կորցրածներին։ Հետո դատարանի դռները գցեցին իրենց, հիմա էլ իրենց խոսքով իշխանությունը ֆեյքային արշավ է սկսել իրենց դեմ։ Այս ձեր իշխանական ֆեյքերը աշխատեք, որ չսևացնեն մեր Սևազգեստ զոհվածի մամաներին, այրիներին։ Ես ամեն ինչ նկատում եմ, դուք աշխատեք, որ մեզ սրբացնեք, դուք աշխատեք, մենք արժանապատիվ մարդիկ ենք։ Գայանե Մովսիսյան, Հայլուր։